Տղայք մի տվեք, բան չունեմ ասելու։ Կարող ես տարածքը չտալ, մեր ժողովրդին տալու ես արյուն, իր որդիների մահը, բանդխտություն, վերջանալու է այս երկիրը։ Ոչ մի ընտրություն այնքան հեշտ չտրվեց Սերժ Սարգսյանին, որքան այս մեկը։ Հենց որ արխային դուքներս տեսնա։ Քաղաքական ոչ մի ուժ նրա ղեկավարած հանրապետականին ռեալ մրցակից չէր։ Սոցիոլոգիական բոլոր հարցումները խորհրդարանում նրան խոստանում էին սահմանադրական մեծամասնություն։ Ինչ պետք է անի հանրապետականը գործող նախագահի գլխավորությամբ։ Նա պետք է կեղծի ընտրություն։ Հաջորդ տարի Սերժ Սարգսյանը թողնում էր նախագահի պաշտոնը եւ քաղաքական գլխավոր դեմք մնալու համար պետք էր պահպանել հանրապետականի դոմինանտությունը, հանրապետականի օգնությամբ դառնալ վարչապետ։ Չնայած 3 տարի առաջ Սերժ Սարգսյանը խոստացել էր, որ եթե սահմանադրական փոփոխությամբ երկրի կառավարման մոդելը նախագահականից փոխվի խորհրդարանականի, չի դառնա վարչապետ։ Եթե վերջնական քննարկումների արդյունքում իմ ցանկությանը չհամապատասխանող ուղի ընտրվի, նկատի ունեմ պարլամենտական կառավարման մոդելը, ապա ես չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Ընտրություններին առաջադրվում է 9 քաղաքական ուժ, 4 դաշինք եւ 5 կուսակցություն։ Կոնգրես ՀԺԿ դաշինքը միակն է, որը քարոզարշավի հիմքում դնում է Լեռնային Ղարաբաղի հարցը եւ խոսում Ադրբեջանի հետ խաղաղության անհրաժեշտության մասին։ Այլ լուծում, քան այն, ինչ դրված է բանակցությունների սեղանին, գոյություն չունի ու չի լինելու։ Պահը բացողներու դեպքում հաջորդ լուծումը մեզ համար ավելի վատն է լինելու։ Այս պայմաններում տարածքների վերադարձի մասին խոսելը նշանակում է ադրբեջանցիներին առանց որևէ խնդրի մոտեցնել Ստեփանակերտին, Սևանին, Երևանին։ Ընտրություններից 3 օր առաջ Դաշնակցությունն իր վճռական ոչն է ասում Ղարաբաղի հարցում զիջման ակնարկ անողներին։ Կոչ եմ անում բոլորիդ, նույն կոչով հանդես գալ, ընդդեմ այդ զիջողական փաստաթղթի եւ ընդդեմ ցանկացած զիջողության Արցախի արծի։ Քվեարկությունից 9 օր առաջ իրազեկ քաղաքացիների միավորումը հրապարակում է սենսացիոն փաստաթղթեր, թե ինչպես են երկրի գրեթե բոլոր դպրոցների եւ մանկապարտեզների տնօրենները զբաղված հանրապետականի համար ձայներ կորզելով։ Նրանք զանգել էին տնօրեններին եւ ներկայացել որպես հանրապետական, տնօրեններն անկեղծացել էին։ Հանրապետականի կենտրոնական շտաբից Պողոսն է, օրինակ, դա կախարդական բառը համարյա բոլոր դպրոցների տնօրենների ու ուրեմն մանկապարտեզների տնօրենների համար։ Ընտրություններից 1 օր առաջ դիտորդական առաքելություն ստանձնելու մասին են հայտարարում Սերժ Թանկյանն ու ռեժիսոր Ատոմ Էգոյանը։ I don't give a fuck about the CIA, I don't give a fuck about the KGB, I don't give a fuck about the FSB. Խորհրդարանի ընտրությունները տեղի են ունենում 2017 թվականի ապրիլի 2-ին։